Թաթուլ Կրպեյան, մարդ, ով խորհրդային տարիներին տարածում էր ազգային երգն ու պարը, երգում էր արդեն հայտնի համույթներում, հիմնում էր նորերը։ Դեռևս պատմության ֆակուլտետի ուսանող Թաթուլ Կրպեյանը Արցախյան շարժման առաջին իսկ օրվանից մասնակցեց ու կազմակերպեց ուսանողական ցույցեր ու երթեր, շարունակելով տարածել ազգայինը։ Չորրորդ կուրսում էր, երբ կիսատ թողեց ուսումը, մեկնեց Գետաշեն, որպես պատմության ուսուցիչ և տեղում դարձավ ոչ միայն ինքնապաշտպանության կազմակերպիչը, այլև պայքարի ոգին ու խորհրդանիշը։ Ես շնորհավորում եմ մեր մեծ հաղթանակը, որի կազմակերպիչները դուք եք, ձեր ձեռքերի, ձեր հոգու, ձեր շնչի ծնունդը այսօր արթնացավ, 7-րդ դարի անմար եկեղեցին այսօր շնչեց, ծնվեց, ոնց որ ծնվում է մանուկը երկունքի ցավերից, որով զգանք մեր մատաղներով, մեր մատաղները բերենք մատաղ անելու այս Սուրբ Արուճի հողում, այս Սուրբ եկեղեցու առաջ տնգի գալով, մի ավելորդ անգամ հիշելու, որ մենք ապրում ենք, որպիսի ապրենք երկար, գոյատևենք, որպեսզի մեր շունչը խառնենք ամբողջ հայքի ես հովին, քամիներին ու գնանք հասնենք դեպի Մարսիսներ առնենք։ Տեսնելով խորհրդային զորքի հարձակումը, որի հետևից գալիս էին ադրբեջանական ՕՄՆ-ը և ամբողջը, Թաթուլ Կրպեյանը մի նռնակով գերի է վերցնում Գետաշենի կենտրոն հասած խորհրդային զրահամեքենան, ստիպելով զինաթափվել 17 զինվորականների։ Լուրն այնքան ապշեցուցիչ էր, որ ընդհանուր հրամանատար գնդապետ Մաշկովը որոշում է անձամբ ստուգել նրա իսկությունը և ինքն էլ գերեվարվում է Կրպեյանի կողմից։ Ռուս հրամանատարի մոտ եղած փաստաթղթերից բացահայտվում է կոլցո օպերացիան, ապա Մաշկովը համաձայնում է Կրպեյանի առաջարկին, կրակը դադարեցնելու հրաման տալու վերաբերյալ, սակայն ասելով, որ ռադիոկապը չի աշխատում, իր հերթին առաջարկում է միասին գնալ շփմանգից և տեղում տալ հրամանը։ Թաթուլը համաձայնում է, ճանապարհին ընկնում են շրջափակման մեջ, Կրպեյան իր երկու ընկերների հետ զոհվում է, սակայն շոկային վիճակում գտնվող խորհրդային զորքը չի կարողանում շարունակել հարձակումը և մոտ 4000 հայ փրկվում է։ Ավաղ Թաթուլներ անգել կրվում քաջարի, մեկ լոր տարեք հավքեր մորը հայդուկի, վերգրի Սուրբ կարոտով կամավոր դարձար, բասնահայրենյանց տուն նադագվեցար, ավաղ վերքերի թամար չեղավ դեղ դարման, թող լույս իջնի շիրիմիդ Թաթուլ Կրպեյան։ Ես ոչ մի անգամ Երևանի օդանավակայանում չեմ իջնի, ասելով Գետաշենը հանձնեցինք, Գետաշենը կդատարկվի միայն իմ դիակի վրայով, ասում էր Կրպեյանը, հերոսի մահով Գետաշենն իրոք հանձնվեց, այս նրա ոգով ազատագրվեց Արցախը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։